Ժողովուրդ ջան, ոչ միայն տեղյակ ենք, զբաղվում ենք։ Հիմա սրանից ավել այս պահին բան չասեմ, բայց ձեզնից շատ ենք այդ հարցով զբաղվում։ Շատ, հիմա տեսեք, ես հիմա որ մի երկու բան, աշխատանքային մի երկու բան որ ավել ասեմ, կարող է այդ մեր գործին, ձեր ու մեր գործը նույն գործն է, խանգարի։ Բայց հավատացեք, ամենաբարձր մակարդակով զբաղվում ենք այդ հարցում ԵԱՏՄ-ում, եւ ես շատ մեծ հույս ունեմ, որ խնդիրը լուծվելու է։ Հետևաբար, իհարկե դուք կարաք ամեն օր, ձեր իրավունքն է, ցույց էլ անեք, բողոք էլ անեք, բայց հավաստիացնում եմ ձեզ, որ առանց այս ցույցի էլ այս մի շաբաթ է զբաղվում ենք ու շարունակելու ենք զբաղվել այնքան, մինչև կարողանանք հասնենք այնպիսի լուծման, որ այդ հարցը ինչ որ կերպ լուծվի, որովհետև ես էլ եմ, ուղիղ ասում եմ ձեզ, ես էլ գիտեմ, որ 90 օրը մեր պարագայում դա չաշխատող տարբերակ է, որովհետև 90 օր մենակ դուք Վերին Լարսում կարող եք կանգնեք տարվա մեջ։ Եթե ոչ ավել։ Ավելացնեմ, Ահա։ Լսեցինք։ Հիմա նայեք, եթե օրինակ ես անցակետը անցնում եմ, ենթադրենք 2 րոպե, ուրբաթ օրով, նու օրը բացառություն անենք, ժամը իրիկունը 11-ին անձնագրայինը անցա, այնտեղ ոչ ժամ է ֆիքսում, ուղիղ ամսաթիվ։ Եկել եմ ինչ-որ X տեղ դատարկման, բեռնաթափման, ուրբաթ, շաբաթ, կիրակի, մեքենան կանգնում է, իմ օրերը պտտվում է, եւ էլի նմանատիպ բազմաթիվ խնդիրներ։ 90 օր մենակ կարող է դուք Վերին Լարսում կանգնեք։ Զբաղվում ենք։ Եթե ինչքան ժամանակում ա եղնելու այդ հարցը, մի ամիս, 2 ամիս, 5 օր, 10 օր, 5 ամիս, 6 ամիս։ Տես, ես սկզբում ինչ ասեցի։ Մի հատ կներեք, Ղազախստանում ելան, արագ ձևով այդ հարցի լուծում տվին։ Չէ, տենց չի։ Ու տենց է։ Ղազախստան, չէ, լուծումը մի ձևի է լինելու, այն պրոբլեմը ինչ որ կա Ղազախստանում, այն պրոբլեմը ինչ որ կա Ղրղզստանում, այն ինչ որ կա Հայաստանում, նույնական է։ Իրանց դեպքում ավելի հեշտ է, բայց այնքանով, որ օրինակ իրանք Վերին Լարս չունեն։ Հիմա, ժողովուրդ ջան, այս հարցը, այո, այդ եմ ասում, իրանց ավելի Չեն կարող համեմատվել Ինչի համար եմ հարցը տալիս։ Համեմատականներ չանենք, թողենք իրանց։ Էս որ զբաղվում եք, մեկ էլ զբաղվենք, որ մարդիկ կան ու որ արդեն արել են, արգելանք կա դրված, դրանց էլ անեն։ Վերանայում լինի։ Հասկացա, եթե ու հնարավորինս մի քիչ սեղմ ժամկետներում։ Կա, հոր տղուց Հասկացա, գիտեմ, գիտեմ, գիտեմ։